Bravo, bravo! Bolor
Ընկերության 21 յարդի։ Ինչի համար եմ ասում մեր, որովհետև կարծում եմ, որ ամբողջ հայ ժողովրդի համար է շատ հերստա տեսությունը։ Իսկ երկրորդ այս նախաձեռնության համար ես կուզենայի ասել, որ Երանի մեզ, եթե կարողանանք մտածել ոչ թե միայն մեր գենսաբանական ընտանիքի մասին, այլ ամբողջ մեր ժողովրդի մասին, մեր երեխաների մասին մտածենք, մեր պատանիների մասին, որոնք կարիք ունեն ուսում ստանալու, որպեսզի մենք ունենանք այն Հայաստանը, որը երազում ենք։ Պետք է գրթություն ստանան մեր երեխաները, ոչ միայն Գյումրի, այլ ամբողջ աշխարհի հայ երեխաները մեր ուշադրության կենտրոնում պետք է լինեն։ Դրա համար ես հորդորում եմ բոլորին, մասնակցեք, որտեղ այս ամենը ոչ թե օտարի համար է, այլ մեզ համար է, մեր երեխաների համար է, որտեղ մենք մեր ազգային պատկանելությունը պետք է ցույց տանք այս ձևի գործունեությամբ։ Բարեգործությունը դա իմ պատկերացմամբ դա մեր պարտականությունն է։ Շատ շնորհակալ ենք, պարոն Գրիգորյան։